сказать, что сегодня, спустя 33 года после его смерти, творчество Высоцкого считается самым, может быть, кроме того, что востребованным, но еще и продаваемым в виде аудио и видеодисков. И его фильмы с его участием всегда находят место в телевизионной сетке телепрограмм. Բանի մեր Լևոն Բրբուրյանի Վլադիմիր Վիսոցկու բանաստեղծի թարգմանության գիրքը վերցրեցի եւ միջև քաղաքապետության քաշնի անկա ոգևորվածի որ այս այգում 2070 շատրվանները որ կա նստել եմ ու կարդացել միջև վերջ կարդացի Լևոնի շատ ավ ինտերնետից լավ բանաստեղծի չի ասի նաեւ բաց թարգմանի չէ բայց երբ կարդացի Վիսոցկու թարգմանությունները այնինչ ես զգում եի Վիսոցկու մեջ ես էլ էի թարգմանում Երոցում ամեն դեպքում ոնց որ քեզ իրեն եմ ասել, ինքը խոստովան էր, այ 71-ի օրը հիշում եք դուք, կանորան երաշտան եւ Լևոն Բրյանի հետ ունեցավ, ինձ երեւի թվում էր ասել։ Ամեն դեպքում չէր կարողացել Վիսոց Բայան երակը բացել։ Սա ինքն է խոստովան։ Ես էլ այդ օրը եւ կարծացի մի քիչ հիասթափեցի ճիշտ ասա, ասի Վիսոցը եթե դու այսպես կարողացել ես թարգմանել եւ համարձակվել ես տպավել, ես ինչու չեմ տպավում։ Եվ ամիսներ անց $1000 պատմել է ստապանդրեցի առաջին ժողովածուն Վիսոցկու, բայց երկու լեզվով ռուսերենի կողքին դրելու հայերեն, որպեսզի ընթերցողը գաղափար կազմի, թե ներողություն ինչ է նշանակի գեղատեսական թարգմանիչ։